Барилус, Елиас Гакиснер, Вартанан Гзуцандес, Вовджуну Медзес, Ереванец. Мы покрываем попиш, нахор, тагортман, резюме, не те карели. Арачаво Россия им стартовать, амбокч, араспела баночная. Вот мезе хасел, гравурах турнири мечется. Я мифалу гиан. Айо, арас. Туле талис мез аселу, вор хаястана, арачагортусян, еркирне. Вортех, арарвель, стартвеле, марта. Герка вернагрывате наев, хаястана, какакартусян, бенуриан. Инчу, инч не мез туле талис аспес аселу. Инчу аспес энкасун, хаястана, какакартусян, бенуриан. Ընդհանրապես գիտության մեջ ընդունված է, որ որպես քաղաքակրթության տարեր ընդունված են երեք բաղկացուցիչ մասեր, որոնց միասնությունը տալիս է քաղաքակրթությունը. Դա վաղ երկրագործությունն է, անասնապահությունը, խեցեգործությունը և մետաղների վաղ մշակումը. Բոլոր այս երեք էլեմենտները քաղաքակրթության բաղկացուցիչ մասերը մենք հանդիպում ենք հայկական լեռնաշխարհում. Հայտնի է, որ Հայաստանը վաղ երկրագործության երկիրն է. Որ Հայաստանում դեռ այսօր էլ կարող ենք հանդիպել վայրի ցորենի և գարու տեսակների։ Եվ որ այստեղ մարդը շատ վաղ է սկսել ցորենը և գարին մշակել և ընտերացնելով հացահատիկ ստանալ։ Հայտնաբերվել են ոչ միայն հացահատիկի, ցորենի, գարու և մյուս բույսերի մնացորդներ, այլև դրանք պատրաստելու, մշակելու գործիքներ, աղորիքներ են դրանք, ուրեմն կամ մանգաղներ, մանգաղի ներդիրներ, որոնք պատրաստված են օբսիդիանից, հայկական լեռնաշխարհի հրաշալի քարից, որը մեզ թույլ է տալիս ամբողջ առաջավոր Ասիայում տարածված լինելու պատճառով ասել, որ օբսիդիանը հենց կամ հայերեն վանակատ նաև, այսպես ենք ասում, որ մշակույթը հենց նաև օբսիդիանի միջոցով է տարածվել դեպի առաջավոր Ասիայի տարբեր մասեր։ Բացի դրանից հայկական լեռնաշխարհում տարածված է եղել նաև խեցեգործությունը և այստեղ հանդիպում ենք խեցեգործության զարգացման վաղ ժամանակաշրջանից մինչև շատ զարգացած ժամանակաշրջանը։ Երբ որ խեցին շատ, ասենք, միագույն է, անգույն է, շատ անորակ է, դեռ մարդը նոր է սկսել խեցի պատրաստել, այդտեղից մինչև շատ կատարելագործված ձևեր հայտնաբերվել է Հայաստանում։ Դրանք անգամ շատ են, որ ես չեմ ուզում հիմա թվարկել, պարզապես ասեմ, որ առաջավոր Ասիայի հնագույն բոլոր մշակույթները, որոնք այսօր հայտնի են, ուրեմն Հալավ Հասունյան մշակույթ անունով, դա 7-րդ, 6-րդ, 5-րդ հազարամյակների մշակույթն է և կենտրոնը գտնվում է հայկական լեռնաշխարհի հարավային մասերում և կամ վերին միջագետքում, այսպես էլ կարող ենք ասել, այս մշակույթը խեցեգործությունը հատկապես այս մշակույթի շատ բարձրորակ է, շատ բարձրակարգ է և սա կատարյալ ձևն է արդեն խեցեգործության և դարձյալ հայկական ցեղերի գործում մասնակցությամբ է սա ստեղծվել։ Մետաղների վաղ մշակում, գիտենք, որ Հայաստանը հարուստ է մետաղների տարբեր տեսակներով, Հայաստանում հայտնաբերվել են բրոնզից, պղնձից, երկաթից պատրաստված բազմաթիվ գործիքներ, դարձյալ սկսված վաղ ժամանակներից մինչև ավելի ուշ ժամանակաշրջան։ Այսպիսով բոլոր այս բաղկացուցիչ մասերը միացնելով իրար տեսնում ենք, որ Հայաստանը իրոք համարվում է քաղաքակրթության բնորոշանը։ Ի դեպ, սիրելիներ, նաև ձեզ ասեմ, որ հիմա հարց պիտի առաջանա, թե այս Վարդանը ինչու է անընդհատ խոսում ծակման մասին և այլն, այսօր այս խնդիրը կարևոր է, որովհետև նաև վեճի հարարկա է և մանավանդ ես ուզում եմ, որ դուք հնարավորին չափ շատերի հետ ծանոթանաք, շատ գիտնականների, ովքեր զբաղվում են սրանով և այս կողմի պաշտպաններն են, որովհետև գիտեք, որ Վարդանանքը կողմ է, սա ինֆորմատիվ հաղորդում չէ, Վարդանանքը կողմ է, ունի դիրքորոշումը, ունի մտածելակերպ, իր մոտեցումը, ես ուզում եմ, որ հնարավորին չափ շատ մարդկանց հետ ծանոթանաք և դրա համար նյութը թերևս նույնն է որոշ դեպքերում, բայց ինչպես տեսնում եք, նյուանսները տարբեր են։ Հիմա այս պարագային Անժելան ուրիշ տեսակետ է առաջարկում, ոչ հիմքից շեղվելով, այլ ընկալման առումով այլ տեսակետ, և սա հետարքիր է, կարծում եմ, որ ձեզ կհետարքրի, դուք ինձ տեղյակ պահեք, եթե ձեզ հետարքիր է, ես շատերը կան, որ ես պիտի այս նյութի շուրջ խոսեմ հետները, տեղյակ պահեք, որպես ես իմանամ, մենք հիմա հեռախոսային ուղիղ կապ չունենք, եթե ու ցավոք սրտի, համար ես շատ զարկերակը չեմ զգում, դուք ինձ տեղյակ պահեք, որպես ես իմանամ, բարի,
Իսկ ինչու է ասում քեզ առաջագործության ամփոփման մասին, որովհետև մի շաբաթ է անցել արդեն եւ ես կամփոփեմ։ Դերևս կարճ 5 րոպեանոց ամփոփում, որովհետև այդ քո տեսակետը ինձ հետաքրքրեց, շատ հետաքրքիր է եւ մինչեւ այժմ դերևս կարծես թե չի շոշափել այդ կողմից, այսինքն արի հայայի այդ հարաբերության, հայայի եւ իգական եւ արական պարագաներում երկուսի պարագայում էլ այդ ստացվում է շատ հետաքրքիր կոնցեպցիա։ Դրա համար խնդրեմ ամփոփիր մի անգամ էլ։ Ուրեմն ինչպես վերևում նշեցի արդեն, հայկական առաջավոր Ասիայում ստեղծված ողջ առասպելաբանությունը թույլ է տալիս մեզ ասելու, որ մարդու արարման մասին կան երկու տարբեր տեսակետներ։ Միջագետքում ստեղծված, որը հիմնականում սեմական ժողովրդների կողմից ստեղծված առասպելաբանությունն է, իսկ դրա հիմքում ասենք, որ դարձյալ հայկական լեռնաշխարի բնակիչների, հարավային մասերում ապրող բնակիչների պատմության մեջ հայտնի շումերներ անունով ժողովրդի ստեղծածն է, որը սեմական ցեղերը վերցրեցին եւ ինչ որտեղ խմբագրեցին, փաստորեն այս սեմական ցեղերի կողմից ստեղծված առասպելները եւ հայկական լեռնաշխարում ստեղծված ու պահպանված առասպելները, որոնք ոչ ոքի կողմից չեն խմբագրվել եւ մեզ են հասել այնպես, ինչպես ստեղծվել են, երբ համատում ենք առասպելաբան առաջագործության մասին այս երկու տարածքում ստեղծված առասպելները, նկատում ենք շատ էական մի տարբերություն մարդու արարման մասին։ Որ միջագետքում ստեղծված առասպելները մարդու արարումը կապում են երկրի վրա, մայր երկրի վրա ապրող եւ աշխատող աստվածների ու առաջին հերթին։ Այո, անպայման, անխոս։ Դա մարդը արարվել է հայկական լեռնաշխարում, դրա մասին ոչ մի առարկություն չկա, այսպես ասած։ Ուրեմն մարդը արարվել է հայկական լեռնաշխարում աստվածների կողմից, ընդ որում որպես գլխավոր աստված, որը միշտ սեմական առասպելաբանությունի նկատմամբ ունեմ, մարդու արարմանը միշտ մասնակցում է երկրի տիրակալ հայա աստվածուհին, որը հայտնի է նաև Էյա, Այա, Գեյա անուններով։ Սակայն հայկական լեռնաշխարում արարված մարդը հայկական առասպելաբանության համաձայն, իսկ դա խորիական պոեմ երկնային թակավորության մասին պոեմն է եւ Վահագնի ծնունդը պոեմը, այս պոեմների համաձայն մարդը արարվել է դարձավ հայկական լեռնաշխարում Տիգրիս եւ Եփրատ գետերի ակունքների շրջանում մայր երկրի տիրակալ հայայի եւ երկնային արարչի Ար Աստծո կողմից, երբ իր աստղային կարգով դիեզերքից հայա աստծո երկիր է իջել երկնային կառապանը եւ հայա աստծո աստվածուհու կամ աստվածուհու հետ սկիզբ դրել մարդկությանը, արարել մարդուն, եւ հայկական լեռնաշխարում արարված մարդը ինքը իրեն անվանել է հայ, որը երկրի բնակիչ, երկրային էակ իմաստներ ունի, բայց հայը, հայկական լեռնաշխարի բնակիչը ինքը իրեն անվանում է նաև, համարում է ավելի շուտ, ոչ թե անվանում, այլ համարում է նաև Արմեն, Արման, Արամ, որոնք նշանակում են արարչի որդի, Ար Աստծո որդի, արածի եւ այլն։ Ու տարածքը, որտեղ որը բնակեցված էր հայերով, երկրի բնակիչներով, հայ Արմենը անվանել է հայ, հայք, Հայաստան։ Իսկ երբ սեմական ցեղերը մեր թվայությունից առաջ 3-րդ հազարամյակի կեսերից սկսեցին հայտնվել հայկական լեռնաշխարի հարավային մասերում եւ շփվեցին հայկական ցեղերի հետ, նրանք անշուշտ տեղյակ եղան մեր այս առասպելներին եւ հայկական լեռնաշխարի բնակիչներին, հայ արմեններին սեմական ցեղերը սկսեցին անվանել արմեններ, իսկ երկիրը արմանի կամ արամանի։ Փաստորեն մեր ժողովրդի եւ հայ եւ արմեն անունները մենք ինքներս ենք դրել, իսկ օտարները պարզապես դրանցից ընտրել են այն, ինչը այդ պահին ինձ հարմար է եղել։ Այս դեպքում, եթե արմենի մասին ենք խոսում, այսպես, իսկ առաջին հազարամյակի, մեր ցեղակցությունից առաջին հազարամյակում հունախույները, ապա պարսիկները նույն արմեն անունը սկսեցին օգտագործել հայկական լեռնաշխարի բնակիչների համար։ Բայց հիշենք նաև, որ այլ ժողովուրդներ էլ կան, որոնք մեր ժողովրդին անվանում են օրինակ հենց այնպես, ինչպես մենք հիմա ինքներս ենք անվանում ենք Հայասա, հայ, Հայասա, ինչպես խեթերն էին մեզ անվանում։ Չնայած խեթերի պարագայում կարող ենք ասել, որ խեթերն ունիպես հնդ եվրոպացիների եւ ինչ որտեղ մեր միջուղն էին։ Խեթերը մեր զարմիկներն են, մեր այո։ Հետո արկիրը վրացների պարագան, գիտես, մեզ ասում են սոմեխի։ Այո։ Դու վրացերը գիտես ինչ է նշանակում սոմեխը։ Տեղացի է նշանակում, տեղացի։ Այդպեսի կոնցեպցիա չէ։ Նշանակում է տեղացի, սոմեխի։ Ահա։ Եվ ուրեմն բանի գաղափարը նաև նշենք այստեղ, որ
անցյալ անգամ ես որ ընտրեցի քեզ նշել, մոռացար հիմա էլի, որ արևը որպես խորհրդանիշ ընտրվեց արարչի. Այո, այո, որպես ես ասեմ նաև, որ ուրեմն շատ հետաքրքիր միտքը, որ եկավ իմ մեջ, այն է, որ հայերը, կարծես թե իրենց հայ ու արմեն անուններով, յուրատեսակ կապ, կամուրջ են հանդիսանում տիեզերքում, կապելով մայր երկիրը տիեզերքի հետ. Եվ պատմական ինչ-որ ժամանակահատվածում, հայկական լեռնաշխարհում ապրող բնակիչը, հայ արմենը, ուներ արարչի պաշտամունք. Եվ ահա որպես արարչի պաշտամունք, նա իր համար վերցրեց նաև արև Աստծո պատկերը, խորհրդանիշը, պաստորեն արարիչը կար, բոլորի մեջ էր, ասենք, հասկանում էին, նա ոգեղեն էր ավելի շատ արարիչը. Այն պահից, երբ արևի անվանեց արև, ես դա եմ ասում, այո, բարի, մի բան էր էստեղ, որ ասացիր, թե հայերը անվանեցին իրենց երկիրը Հայաստան, դա այնքան էլ երևի Հայաստան ավելի ուշ շրջան, ես այսօր համարում եմ, իհարկե, հնագույն շրջանում Արատայի ժամանակ ենթադրենք, դա հենց դարձյալ Արի հետ էր կապված, այսինքն Արի երկիր, Արա հոր երկիր, Արատա, Ատան հնդ եվրոպական բառ է, որը հայր իմաստում ունի, կամ ասենք հարքի պարագա, հարքն էր, նույն էր հայրերի երկիր է նշանակում, նույն բանն է, Արարատը, իսկ Արարատը մեր, այս բառը շատ հետաքրքիր է, որտեղ սրան տարբեր բացատրություններ են տալիս, Արարատ բառը հենց ինքը ասում է, արարելու տեղ, Արար, Ատ, Արարել, ասեն, հիմնավոր ձևով Արարել եւ Ատը, Ատը տեղանվանակերտ մասնիկ է, մենք շատ ունենք այդպիսի տեղանուններ, ուրեմն այնտեղ օրինակներ ունեմ, Ատով սկսվող, Վերջացող, տեղանվանակերտ, այո, Վերջացող, տեղանվանակերտ մասնիկ է, մի խոսքով նշանակում է Արարելու տեղ, ունենք նաև Օդ, Ութ տեղանվանակերտ մասնիկներ, եթե Օդը եւ Ութը ունենք, նշանակում է նաև Ատը պետք է ունենանք, ուրեմն Արարատ նշանակում է հենց Արարելու տեղ, վայր, նույնն է նաև ասենք հարքի պարագան, հենց մեր աշխարհագրական անունները մեզ թույլ են տալիս այդպես ասելու, բայց փորձեր են կատարում, հետաքրքիր է, ասենք պարզ է, Ար, Ար, այո, կրկնական հաստատական իմաստով, մեջտեղն է, սրա հնչյունափոխություն անելու, չգիտեմ, բանալու, կապելու ինչի հետ, ախր սա ինձ չի անհասկանալի է թվում, այո, սա ինձ չեմ հասկանում, ինչու հնչյունափոխել մի բան, երբ որ դա իր տեղում է, շատ պարզ է հասել, պարզ հասել է, մաքուրանաղարտ վիճակով, այլկա ինձ թվում է ամենաճիշտ մեկնաբանում ես պարագային Արարատի հենց Արարման վայր, այո, Արարման վայր, որտեղ սա գալիս կապվում է նաև բոլոր այն բաների հետ, մեզ ասած աղբյուրների, աղբյուրների հետ, այո, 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 պարկ, Արարատ, ուղղակի գալիս կապվում է դրա հետ, բարի, ուրեմն սա ամփոփեցինք, անցանք առաջ, հիմա մշակույթի վերաբերյալ, ասեցինք ընդդեմ երկաթը, քաղաքացիական մասերը, երկաթը եւ այլն, որոնք վաղ երկրագործություն, քաղաքակրթության բնորան որպես, խեցեգործություն, մետաղների մշակում, իրենց սկզբնական ժամանակաշրջանից մինչև շատ զարգացած ժամանակաշրջան, բոլոր ժամանակաշրջաններում կա Հայաստանում հետական մշակույթ, հոգևոր մշակույթ, այո, ինչ է հոգևոր մշակույթ, մարդաբանություն, լեզվաբանություն, նախ կարդանք վերևում ինչ է գրված, Հայաստան մշակույթի հնագույն ակունքներում, յուտական մշակույթ, հիմնականում խոսում ենք այստեղ արիական մշակույթի մասին, յուտական մշակույթ ասելով հասկանում ենք, բնականաբար մարդու կողմից ստեղծված մշակույթ է, եւ այս մշակույթը հայկական լեռնաշխարհում ստեղծված շատ հետաքրքիր ձևով կապվում է ամբողջ հնդեվրոպացիների կողմից ստեղծված մշակույթի հետ, եւ թեմատիկ առումով հնդեվրոպացիների կողմից ստեղծված մշակույթն է կապվում է անպայման, դե կապ չունի, կարծում եմ հիմքը եթե այստեղ է, այստեղ էլ պետք է գնային, ուրեմն եւ նյութական մշակույթը մեզ թույլ է տալիս ասելու, որ արիական ցեղի մշակույթի հայրենիքը Հայաստանն է դարձել, հայկական լեռնաշխարհն է, դա արևի մշակույթն է, արևի պաշտամունքն է, նյութական մշակույթի մեջ մտնում է, ուրեմն արևի պաշտամունքն է հիմնականում իր բոլոր խորհրդանշաններով, ուրեմն արևի պաշտամունքը հանդես է գալիս երկրաչափական պատկերների ձևով, նախ մեզ է հասել, դա խաչն է, սվաստիկան է, խաչի սվաստիկայի պարագան գիտենք ինչն է, ուրեմն խաչը կարծես թե նյութական աշխարհն է, իսկ հորիզոնական, որ կտրում է խաչի այդ հորիզոնական մասը, դա ոգեղեն մասն է, այսպես ասած, իսկ սվաստիկայի ժամանակ, ուրեմն դա թևերը խաչի թեքված են աջ կամ ձախ,
Սրանք բոլորն էլ անսահմանություն են արտահայտում, որտեղ ինչքան կարող ենք շարունակել։ Նախ պատտվելու ժամանակ էլի հավերժություն արևն է խորհրդանշում, արևի խորհրդանշաններն է բնականաբար։ Իսկ նաև անսահմանություն, ինչ որ տիեզերք, տիեզերական մի բան, որտեղ խաչի պոչը ինչքան ուզենք կարող ենք շարունակել, նույնիսկ սվաստիկա է պարագայում, պոչը ինչքան կարող ենք շարունակել, ուրեմն դա է։ Բացի դրանից ունենք նաև այլ խորհրդանշաններ, բայց հիմնականը սրանք են։ Հայկական լեռնաշխարհում հայտնաբերված նյութական մշակույթի մեջ դա խեցեգործությունն է, դա զենքերն են, զարդերն են, բոլորի վրա անխտիր պատկերված են արևի խորհրդանշաններ և մեծ մասամբ խաչը ու սվաստիկա։ Շատ հետաքրքիր է նաև, որ սվաստիկա անվան բացատրությունը, գիտեք, որ սվաստիկայի պարագան միշտ հետաքրքրել է մարդկությանը, և 17 դարի վերջերից, 20 դարի սկզբ մեծ հատկապես սվաստիկայի նկատմամբ հետաքրքրությունը շատ մեծացավ մարդկանց մոտ, և բազմաթիվ վարկածներ առաջ քաշվեցին, և հիմնականում որոշեցին, որ սվաստիկա նշանակում է լավ լինել, բարի վիճակ, լավ վիճակ և այլն։ Իսկ փորձում էին սանսկրիտի մեջ գտնել։ Այո, այդպեսի բան։ Բայց եթե նույն սանսկրիտի մեջ նաև այլ բառ են գտնում, որ «սվար» բառն է, «հվար» «սվարո», որ նշանակում է լույս։ Նաև զենդերեն «հվար» բառ կա, և սրանք բոլորը նշանակում են լույս։ Եվ իսկ ռուսերեն «սվետ» բառը նույնպես լույս է նշանակում։ Իսկ «աստի» աստվածն է, ուժ, զորություն արտահայտող։ Բայց «սվաստիկա» նշանակում է լույսի աստված, ուժի, զորության, լույսի աստված։ Խորհրդանիշ, այո, աստված բառն է, այստեղ խաչի պարագան էլ է տարբեր, որ խաչը գալիս է ակունքներից որպես արևի խորհրդանշան, և քրիստոնեության հետ կապվածության այս պարագան եմ ուզում ասել, ես միշտ որ ասում եմ, հայրը քրիստոնյա էին, դեռ նախքան Քրիստոսի ծնվել է, խոսքս նրան է վերաբերում, որ Քրիստոսը բերեց այն, ինչ հայկական լեռնաշխարհում սկիզբն էր, այսինքն հոր խոսքը, որդին բերեց հոր խոսքը և մերժեց նրանց, ովքեր ասում էին, թե հոր խոսքն են ասում, ասելով, որ հայրը սա չի ավանդել նախ, և երկրորդը դուք իժի ծնունդներ եք և այլն և այլն, բայց նաև, որ սա չէ հորս խոսքը, իսկ նրանք երկրպակում էին ինչ-որ մի ցեղային աստվածության իրենց Յահվեին և այլն։ Հիմա հարցը հետևյալն է, այս խաչը կա էպոսում։ Այո, այո, հիմա դες Գագիկ թագավորի մասին որ ասում են, երկու բան, նախ երբեք չեն ասում քրիստոնյա, որովհետև ասում միշտ խաչապաշտ։ Այո, իսկ խաչապաշտությունը Հայաստանում գալիս է դեռևս անհիշելի ժամանակներից, արևի պաշտամունք որպես, հետո որ կա խաչ պատերազմին, այո, Սասունցի Դավիթը կապեց թուրքերցակին խաչ պատերազմին, այս դեպքում իմ կարծիքով հենց սվաստիկա սա վերում կապում են, փորձում են կապել, քանի որ ուզում են ապացուցել իբր որ հազարամյակ տոնեցին էպոսի, որ էպոսը ընդամենը 1000 տարվա պատմություն ունի եւ այլն, քան ինչ արաբական արշավանքների հետ կապված, այն դեպքում երբ խոսք գրում է Մսրի մասին, Եգիպտոսի մասին, իսկ Եգիպտոսը արաբների հետ, ես չգիտեմ, արաբների նվաճումից հետո երևի, բայց Մսրը Եգիպտոսն է, այսինքն չի տեղավորվում այստեղ, մանավանդ որ երջանկա հիշատակ Օրբելին համարձակություն ունեցավ այն ժամանակ, որ չէր կարելի, խստիվ վտանգավոր էր, շատ արգելված էր, համարձակություն ունեցավ ասելու, որ ի վերջո սա հազարամյա էպոսի մասին չենք խոսում, այլ խոսում ենք հազարամյակների խորքը գնացող էպոսի մասին, այդ մարդը այդ բանը արեց, եթե հիշում ես, և այդ խաչի պարագան այնտեղ էպոսում շատ հետաքրքիր է, և դա ամենևին առնչված չէ հետ քրիստոնեական հարցերը, խաչը Հայաստանում եղել է և խաչը ես պաշտամունքի առարկա որպես արևի խորհրդանիշ։ Այո, մենք 6-7-5 հազարամյակից մենք ունենք ժառապատկերներ, ունենք խեցեղեն, որոնց վրա պատկերված է և խաչ և սվաստիկան, հնագույն խեցանոթը, որ Հայաստանում հայտնաբերվել է և պատկերված է սվաստիկա, Շենգավիթից ենք հայտնաբերել, իսկ հնագույն խեցանոթը, որի վրա խաչ է պատկերված, Թեղուտից ենք հայտնաբերվել, դարձավ Հայաստանի շրջանը, Թեղուտից են, այդ չեմ հիշում, Թեղուտից, մերոնք Թեղուտից են, բայց բանի Հարքի Թեղուտից են, Հարքի մշո Թեղուտից են, երևի Թեղուտցիներ են, ես մի օր գնամ դրանց գտնեմ, այնտեղից է հայտնաբերվել առաջին խաչով խեցանոթը, որ երբ ի թվագրվում է որքան ժամանակ, 4-րդ հազարամյակ, իսկ սվաստիկան 4-րդ հազարամյակից, բայց ժառապատկերների խաչի և սվաստիկան շատ ավելի հին են, ես ասեմ, որ սվաստիկայի պատկերներ միշտ ասում են, որ հայտնաբերվել են նաև այլ տարածքներում, օրինակ
փոքրասիայի արեմտյան մասում գիրիկայից մի քիչ վերև, այնտեղ չաթալ հույուկ բնակավայրը կա, ալան հույուկ, չաթալ հույուկ, դրանք այսօրվա թուրքական անվանումներն են բնականաբար, բայց իրենք ուրիշ անուններ են ունեցել։ Այնտեղից են հայտնաբերվել նաև խաչի ու սվաստիկայի պատկերներ, բայց հետաքրքիր է, որ այդ դա այսպես է, որ այնտեղ նույնիսկ հնդկական արիական ցեղերի ստեղծած քաղաքակրթությունն է, մշակույթն է, եւ տարերն են դեր, բայց հետաքրքիր է, որ այնտեղ սվաստիկան հայտնաբերված շատ քիչ բանով է նմանվում Հայաստանում հայտնաբերված սվաստիկային։ Դրանք կարծես թե սվաստիկայի իմիտացիաներ են, սվաստիկա չեն փաստորեն։ Եվ շատ հստակ գծագրություն չունի։ Հստակ չէ, հստակ չեն նրանք, այո։ Իսկ հստակ պատկերված սվաստիկան հայտնաբերում են հենց մեր գեղամարտ։ Հնդիկների մոտ էլ կա հստակ բավական։ Բայց քիչ է, ուշ ժամանակաշրջան, 2000-ամյակ է նրանց մոտ հայտնաբերվել։ Միգրացիայից հետո բնականաբար։ Այո, հետները տարին են փաստորեն։ Ցեղը երբ որ գաղթում էր, բնականաբար տանում էր իր հետ մշակույթ, մշակութային տարրեր, այդ թվում նաև արևի պաշտամունք, արևի խորհրդանշաններ եւ այլն։ Եկեք ուշադրություն դարձնենք նաև ձիու պաշտամունքին, որը շատ տարածված է եղել մեր լեռնաշխարհում, եւ արիական ցեղերի բնորոշ տարրերից մեկն է ձիու պաշտամունքը։ Ձիու ընտերացման ձիու ընտերացման հնագույն տարածքներից է Հայաստանը։ Մեր գիտնականից Սոնյա Մեզլումյան, ցավոք այսօր չկա ինքը, նա ապացուցեց իր գիտական հոդվածներում, որ ձին Հայաստանում ընտելացվել է 7-8000-ից սկսած։ Ձին հայկական կենդանի է, նաև մեր խոնար ծառա էշը։ Այո, մասին Համլետի հետ Մարտիրոսյան մենք խոսում ենք հիքսոսների մասին, անդրադարձանք էշի պարագային, այդ խերջի, որ որպես սուրբ կենդանի եկավ եւ հիմա դա դարձել է խեչ բեռնակիր։ Այո, դե այս ժամանակ բնականաբար այդպես պետք է լինի, որտեղ քիչ են բեռնակիրները։ Ուրեմն ձին սկզբում օգտագործվել է որպես բանող անասուն, այսպես ասենք, տնտեսության մեջ օգտագործվել զանազան աշխատանքներ տանելու համար, իսկ հետո օգտագործել են նաեւ ռազմական նպատակներով, եւ ես ասեմ, որ հայկական բանակի, հայկական զորքի հաջողության գաղտնիքը մեծապես կախված է եղել նաև ձիուց ու ձիու հետ կապված նաև մարտակարգերից։ Հայկական բանակը նաև դրանով է աչքի ընկել։ Իմիկ Սուրենի հետ էի հաղորդում անում, Սուրենի ազգանունը ինչ է։ Այվազյան։ Չէ, սա շատ հետարքիր մի երիտասարդ է, զինվորական է, դասավանդում է ռազմական ակադեմիայի մեջ, Արտակի հետ միաժամանակ են ավարտել։ Սուրենը շատ հետաքրքիր կոնցեպցիաներ ունի այս առումով, իսկ ձիու պարագային նա ասում էր, որ ձիակարգերը ավելի արագ, ավելի շուտ գործածվեցին, մարտակարգերը, որից հետո արդեն ձին օգտագործվեց որպես նստելու եւ վարելու համար, ձիավարությունը հետո եկավ դրանից, եւ շատ հատկանշական է այստեղ հայկի պարագան, որտեղ հայկի եւ բելի պատերազմի ժամանակ ճակատամարտի եւ այլն, այնտեղ բացարձակապես ձիու որևէ հիշատակություն չկա։ Սա դարձյալ ըստ երևույթին ցույց է տալիս ուշ են օգտագործել մարտական ռազմական մարտի դաշտում։ Նախայկու բելի պարագան տանում է իր ճիշտ տեղն է դնում ժամանակագրության առումով, քրոնոլոգիայի։ Եվ դա ևս մի ապացույց է, որ այդ ջանքերը բերելու հայկին միջև ուրարտական շրջան եւ այլն, մի քիչ այսպես կոչված ուրարտական կամ ասենք Վանյան թակավորության շրջան, ինչպես մեր սիրելի պարոն Հովիկ Ներսիսյանը հաղորդման ժամանակ ինձ շատ դուր եկավ, երբ ասաց, չեմ ասել ուրարտու, ասում Վանյան թակավորություն։ Հրաշալի է, որ մեր գիտնականներն էլ այդպես մտածեին, ցավոք սրտի դեռևս բոլորը չեն, որ այդպես են մտածում։ Ներեցություն, ես ձեզ ընդհատեմ, ես ինքս էլ օգտագործում եմ ուրարտու բառը, ես բայց ուրարտուն կապում եմ մեր հայկական Արարատ բառի հետ, եւ եկեք չխոսափենք ուրարտու օգտագործումից, որովհետեւ երբ որ մենք խոսափենք, ուրիշն է օգտագործում։ Երբ որ մենք ասում ենք նայրի, ոչ մեկը չի ասում նայրին դուք չեք, մենք ասենք ուրարտացի, մենք ենք ուրարտացիների, թող այդպես լինի, մեզ այդպես են կոչել ասորեստանյան արձանագրությունները։ Հաճալ հաղորդման այդ մասը խոսեցիր, չէ՞, ասացի։ Մի փոքր, շատ քիչ, չէ, ես չեմ ասում։ Ասիկ, հիմա առանձին հարցը, մենք մի օր կնստենք, կզրուցենք սրա մասին, թե ինչ դուրս կգա սրանից։ Չէ, ասացի, ես ինքս էլ ուրարտուն օգտագործում եւ չեմ կարթում, որ բադ եմ անում։ Իսկ ես կողնակից եմ այն բանի, որ իրերը պետք է անվանել իրենց անունով։ Եթե ժամանակի ընթացքում դրվել խեղաթյուրվել է, եթե ժամանակի ընթացքում դրվել խեղաթյուրվել է գաղափարը, ուրեմն պետք է դնել անունից սկսյալ հարցը լուծել այդ ձևով։ Ես չեմ կարծում, որ խեղաթյուրվել է։ Երբ որ նայրի են կարդում, սեպագրերում գրված է նայրի։ Երբ որ ուրարտու են կարդում, ուրարտու հենց գրված է ուրարտու։ Ոչինչ, որ այդպես է։ Խորի են կարդում։ Բայց դա նաև առիթ է տալիս, որպեսզի այ իմ ասած անցյալորվա այդ գրքի պրեզենտացիայի ժամանակ ասվի, եւ գրքում գրվի այդպես ուրարտական շրջան,
Հետո վաղ հայկական շրջան։ Գիտեք, մեր արմատներ այնքան խորն են, այնքան մենք շատ հին ժողովուրդ ենք, որ մեզ հնարավոր է, որ այդպես կոչեին։ Եվ թող այդպես կոչեին, բոլորը մենք ենք։ Կոչել են, դրան կասկած չկա, բայց ասում, երբ ասվում է ուրարտական շրջան, որից հետո վաղ հայկական շրջան։ Այ, վաղ հայկականը ես համաձայն չեմ։ Սրա մասին եմ խոսում։ Այո, ես դա իհարկե համաձայն չեմ, դա սխալ բան է։ Եվ ուրարտուն է հայկական։ Ուրեմն, եթե գրում եք ուրարտու եք գրում, գոնե փակագծերում պիտի միշտ նշվի հայկականը, որպեսզի դա մտնի գլուխները։ Լավ, չխոսենք հիմա այս մասին, երկար տեսանք։ Ամեն դեպքում դա մենք ենք, եւ ուրարտու, եւ նայրին, եւ խորին, եւ միսները։ Անցանք առաջ, այս միկրոֆոնը ինչա, լավ վիճակում է, լավ։ Անցանք առաջ, այ միջան սվաստիկայի պարագային, այս ուրեմն արևի խորհրդանշանը, արևի հենց այդպես էլ կոչվում այ միջալոց, զորություն, լույսի զորություն։ Այս արևի խորհրդանշանը գերմանացիները, որ գործածեցին որպես դարձյալ արիական ցեղ, այո, այո, և վստահ եմ, որոնք տեղյակ են, որ Գերմանիան, գերմանները իրենց անունը ստացան Հերմանից, և Հերմանը ի միջալոց նույն Արմանն է։ Այո, այո։ Նույն Արմանն է։ Հերման, Հերման։ Նույն Արմանն է, հա, եւ Գերման։ Դա եւս մի ապացույց է, այսինքն որ նույն Գերման ցեղը։ Նույնիսկ այս Ալեման անունը։ Նույնն է։ Ալը ռեգիոնապոկությանը ենթարկվել։ Արեմանն է։ Այո։ Ոչ միայն կել նրանք, այլ նույն կելտերը, նույն գալերը եւ այլն եւ այլն։ Այս բոլոր հարցերի մասին ես այստեղ հատուկ բաժին ունեմ, խոսելեմ այդ բաժնում։ Եվ խոսել ես։ Այո, այո, դա ես դեռ չեմ կարտացել, դես սկսեցի։ Եվ Գերմանիա եւ ընդհանրապես հնդեվրոպական հնդեվրոպական տարածման մասին խոսելով եւ այդ մասին։ Հիմա այս սվաստիկան, քանի որ գերմանացիները վերցրեցին, ասենք նացիստները վերցրեցին, եւ ինչ որտեղ նացիոնալ-սոցիալիստները, այսպես ասեմ, վերցրեցին որպես իրենց խորհրդանշան, այո, արիական խորհրդանիշ, այսպես ասած։ Եվ սա վարկաբեկվեց, այսպես ասած, եւ շատ զարմանալի է, որ հանկարծ հիմա միտեղ սվաստիկա տեսնում են, ասում են, սա ինչ բան է, սա նացիներն են եւ այլն, սա անհետեցություն է։ Ինչ է նշանակում, չհասկացանք, մեր խորհրդանիշները, ասենք մեկը գործածել ու մի վատ բան է արել, այդ արածը ես չգիտեմ, հիմա ինչ կան է, քիչ շատ ուրացած կամ չէ, բայց հարցը այն է, որ ենթադրենք այդպեսի բան, նշանակում է մեր խորհրդանիշը պիտի կորի, կամ պիտի դա վարկաբեկվի, սա անհետեցություն է։ Ոչ, դա հենց մենք պետք է ինքներս, մենք ինքներս պետք է դա նորից վերադարձնենք, այն փառքը, այն լուսավորը, ինչ որ կա, մենք ինքներս պետք է անենք, ոչ մեկը դա մեզ չի տալու, եւ մենք այդ գործը ձեռնարկենք ու կարողանանք ներկայացնել աշխարհին այն, ինչ որ մերն է եղել, եւ ներկայացնենք այնպես, ինչպես որ կա։ Սվաստիկան իսկապես լույսի խորհրդանիշ է եղել, եւ եթե այսօր ֆաշիստները վերցին դրացրին իրենց խամար խորհրդանիշ ու վարկաբեկեցին, դա բոլորովին էլ ուրեմն դա մեր խորհրդանիշը չեն վարկաբեկել, եթե վարկաբեկել են, ապա իրենց, դա էլ ինձ համար մի քիչ մութ հարցեր կան այնտեղ, որ պիտի երևի մարդկությունը ժամանակը պարզեն։ Մեր ժամանակներում ինչ որ շատ են ուռեցվում բաներ, որոնք այդքան էլ այդ ուրած չեն, եւ շատ են նսեմացվում բաներ, որոնք այդքան էլ նսեմ չեն։ Քիչ հակառակն է կարծես, բայց ինձ մխիթարում է Քրիստոսի խոսքերը, որ վերջինները առաջինները կլինեն։ Այո, միշտ էպես լինում է։ Հիմա սրա շարունակությունը ինչ է։ Գնացինք մարտաբանություն, լեզվաբանություն։ Նու մարտաբանական տիպը, այո, արմենոիդ տիպը, որը հայկական լեռնաշխարհի բնիկների հենց մարտաբանական տիպն է։ Սա այս տերմինը մտցվեց 19-20-րդ դարում հիմնականում, վերջերի, դարձյալ 20-րդ դարի սկզբների, և շատ լավ բնութագրում է հայկական լեռնաշխարհի բնակիչներին իր մարդաբանական կերպարով։ Սակայն, քանի որ այլ, ասենք, ասորիները, մյուսները, առաջավոր Ասիայում ապրող այլ ժողովուրդներ ևս ունեին մարդաբանական տիպ արմենոիդ, վերջ մեր 20-րդ դարի կեսերից հետո որոշեցին, որ պետք է արմենոիդ անվանումը տերմինը չօգտագործի, որտեղ միայն հայերին չէ այս տիպը բնորոշ։ Սակայն մի բան պարզ է, որ առաջավոր Ասիայի հնագույն բնակիչները հայերն են եղել։ Դու ուշադրություն դարձրել ես, որ այդ հնագույն պատմությունները մարդկության ցակման եւ այլն, ի վերջո գալիս կապվում են միայն սպիտակամոր ցեղի հետ։ Այո, այո, այնպես է։ Հենց արիական ցեղը հնդեվրոպացի նախնիների, նույն Սումերը, նույն Ակադը եւ այլն եւ այլն, ինչ որ ասում են, գալիս։ Սումերը հենց արմենոիդ տիպը ունի իմիջիալոց։ Հա, նկարնել։ Այո, նկարնել կա։ Բայց արկիրը դες ինչը, ինչու չի խոսվել Աֆրիկայի մասին, ասենք Սևերի մասին, Սևամորտների կամ Չինական սարահարթների մասին։ Սա առանձին մտածելու բան է, թե ինչպես է եղել պրոցեսը կամ թե ինչ երևույթներ են դրանք, բայց ինչ վերաբերում է այդ հնագույն մշակույթին, խոսվել է հիմնականում այդ սպիտակամոր լասայի մասին, հետո սրանց խառնուրդները,
Սևերի հետ եւ այլն եւ այլն, ի վերջո առաջացել են այդ խառնածնությունից այլ ցեղեր, որոնք ոչվեցին սեմական, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ իմիջայլոց այդ խառնածնության առաջին օրինակներից մեկը տվեց ցավոք սրտի մեր մեծ մհերը, որ գնաց խոստման պատճառով մսը եւ Իսմին Խաթունից մսրա մելիքին ունեցավ։ Սա շատ խորհրդանշական է, ինչպես որ միշտ դեպքերում, այս դեպքում եւս պատահել է։ Սա շատ խորհրդանշական է, որովհետեւ հենց էպոսում կա խառնածնության վնասների մասին։ Այո, այո, այո։ Եվ աստվածային աստծո նկատմամբ դա մեղք էր համարվում, խառնածնությունը, որովհետեւ հիշիր, ասում է այս աստծո, որ թիները սիրեցին մարդոց աղջիկներին եւ դա բարկացրեց աստվածներին, չէ՞։ Այո։ Եվ բարկությունը տեղից սկսեց աստվածների մարդկության նկատմամբ, հենց այդ խառնածնության փաստից։ Եվ ես հորդորում եմ իհարկե, որ սիրելիներ, զգուշացեք խառնածնությունից, խառնուրդներից, որքան հնարավոր է հեռու մնացեք, օտար երկրում եք ապրում, հասկանալի է։ Ոչ մի լավ բանի չի հասցնում դա։ Դրանից լավ բան դուրս չի գալիս։ Էն խորքից գալիս է այս պատմությունը։ Զգուշացեք, որքան հնարավոր է դա պարզապես եղբայրական խորհրդի կարգով։ Հա, ուրեմն անցանք առաջ, ինչ էինք ասում։ Մարտաբանական տիպը։ Մարտաբանական տիպը, ասացինք, որ հայկական լեռնաշխարհը արմենոիդ մարտաբանական ընդունված տիպի հայրենիքն է եւ այդպեսին է։ Ուրեմն արմենոիդ մարտաբանական տիպը երկու ձևով է ներկայացվում, ուրեմն կլորագանգ, որը հենց արմենոիդ տիպն է, կա նաև երկարագանգ։ Դա այն տիպը չէ, որ թուրքերին է բնորոշ, ասենք։ Գանգի հետերի մասը, սա պարզապես երկարավոր, հյուսիսային տիպ է կոչվում, նորդական հյուսիսային տիպ։ Կարևոր պահը, ինչ որքան ես գիտեմ, դա գանգի հետերի մասը։ Անպայման։ Եթե հետերի մասը ուղիղ է գանգի։ Այո, տափակ, ծոծրակ։ Տափակ ծոծրակ, դա արմենոիդ տիպ։ Դա արմենոիդ տիպն է։ Գանգը երկար լինի, կարճ չունի։ Այս տիպը բնորոշ է եղել եւ հին հայերին, եւ այսօրվա հայերին։ Բոլոր կարող եք բոլոր տիպերին հանդիպել եւ այսօրվա Հայաստանում նաեւ։ Այնպես որ արմենոիդ տիպը հայկական լեռնաշխարհում ստեղծված մարտաբանական տիպն է, ու բարեբախտաբար այդ տիպը շարունակում է այսօր էլ գոյատևել հայկական լեռնաշխարհի իհարկե փոքր մասում, այնուամենայնիվ կա։ Բարի, միջայլոց թուրքերը ասում էին, որ գիտեք ինչ, մենք էլ ենք այսպես կոչված հայկական հիվանդությամբ հիվանդանում։ Դա այո, հրեաների նման։ Ահա, հրեաներն է, բնականաբար, որովհետև սերում են մեզնից, բայց թուրքերը վերջերս ասում են, մենք էլ ենք հիվանդանում եւ այլն, դա ի՞նչ է նշանակում, եւ այլն։ Միջազգային տեղը պետք է նշել, թե որ մասում է դա, արևմտահայկի տարածքում։ Այո, այո։ Այսինքն, միջազգային հայերը դեռ ապրում են այդ տարածքում, թեև խառնված են, թեև կորոնափոխ են եւ այլն, բայց մեր ներկայությունը այնտեղ կա դեռ։ Եվ ես հույս ունեմ, որ մի օր այդ հայերը նույն շրջվելու են եւ հայ են դառնալու։ Այ ջանս, դու հիմա հույս ունես, որ վաղուց թուրքացած կրոնապող հայերը դառնան։ Չէ, բայց ես գիտեմ, որ նաեւ Ամերիկայում եղող հայերը միաձել են կանտեսներին։ Ծածուկ, ծածուկ, նրանք ընկել են դա։ Հայությունը հիշում են։ Ես չգիտեմ, արդեն սկսել է խելքս շատ բանից չհասնել ժողովուրդ։ Գնալով հասկանում եմ, որ ոչ մի բան չեմ հասկանում։ Տխուրա։ Բարի, անցանք առաջ։ Դու գիրքդ ինձնից լավ գիտես, արի անցիր հաջորդ գլխին։ Հնագույն գրավուրապիներ արիական ծեղերի հայրենիքի մասին, Հայաստան-Հնդկաստան, Հայաստան-Իրան, Հայաստան-Հունաստան, այս բոլորը տարել ես, հա։ Վերջաբան հավելված Եգիպտոսի հայ թագուհիները, հնագույն պատմական վկայություններ հայ ռազմիկի մասին։ Այս է արկիրը։ Եգիպտոսի հայ ինչ Նեֆերտիտի եւ այն դրանցի նկատի ունես։ Այո, 4 թագուհի ենք ունեցել։ Խորիական ծագումով, մեծացած հայկական ծագումով, որոնք մեզ հայտնի են, այո։ Միջոց նրանց մասին ամերիկացիները հաղորդում էին արել։ Եգիպտոսի թագուհիների մասին։ Ամերիկա Եգիպտոսի մասին հաղորդում է, խոսում են, ասենք, այնտեղ այս շրջանի մասին, եւ ասենք Նեֆերտիտիին եւ նրանց անվան ասում են բաներ, թիտներ։ Ահա։ Հասկանալի է։ Սա էլ ուրիշ պատմություն է։ Բոլորը սխալ է։ Ես ասեմ, որ երկրորդ հազարամյակի կեսերին պատերազմի մեջ էին Եգիպտոսը եւ Միտանին, հայկական լեռնաշխարհում կազմավորված հնագույն պետություններից մեկը։ Ասեմ նաեւ, որ այս Միտանին այսօրվա իմ ուսումնասիրության թեման է, համարյա պատրաստ է աշխատությունը, վերջին շտկումներն եմ անում, այնպես որ սա հայկական պետությունը հայկական լեռնաշխարհում ստեղծված։
Որոնք Միտանին եւ Եգիպտոսը պատերազմական վիճակի մեջ էին եւ այդ պատերազմը մոտ 100 տարի շարունակվում է։ Ի վերջո կողմերը համոզվում են, որ իրենք հավասար են իրենց ուժերով եւ որոշում են հարցության պայմանագիր կնքել։ Կնքվում է հարցության պայմանագիրը եւ առաջավոր Ասիայի հարավային մասերը հատկապես միջերկրականի արևելյան ափերը ուրեմն բաժանվում են ազդեցության ոլորտների։ Պաղեստինը անցնում է ուրեմն հյուսիսային մասը Սիրիայի, անցնում է Միտանին, այո, Հայաստանին, իսկ Պաղեստինը եւ հարավային մասերը Սիրիայի անցնում են Եգիպտոսին։ Այս ինչպես լինում է նման դեպքերում, պայմանագիրը ամրապնդվում է նաեւ ամուսնություններով, այո, եւ այս ժամանակ է, որ Եգիպտոս հարց է գնում Միտանի թագավոր Դուշրատե Դուստրը, Տադու Հեպա, այսպես է նրա խուրիական հայկական անունը, որը շատ գեղեցիկ է լինում, եւ երբ հասնում է Եգիպտոս, Եգիպտոսները տեսնում են նրա գեղեցկությունը, շատ են հավանում եւ անվանում են Նեֆերտիտի, որը թարգմանաբար նշանակում է գեղեցկուհին եկավ։ Կրեմ բացի Նեֆերտիտից ունեցել ենք նաեւ այլ թագուհիներ։ Ինդուստրիան չէ, չորս տակի, բայց հայկական ներկայությունը իմիջալյուց Եգիպտոսում գալիս է դրանից վաղ շրջանից ավելի։ Եվ բայց այս փաստը հետաքրքիր է, եւ սա էլ ամեն ձևով բան է արվում, խեղաթյուրում է, այն ես չգիտեմ։ Այս պարագան Ախնաթոնի այդ Նեֆերտիտիի պարագան, այո, եւ հիթիտներ ասելով նրանք մի քիչ շեղում են ավելի են կող Անատոլիայի, գիտես ինչ է, հիմա պտի խորանամ սրա մեջ, ես չեմ ուզում խորանալ սրա մեջ, բայց ես մի ուրիշ բան էին զայրացնում, ես բացում եմ հեռուստացույցի Երևանում, ուրեմն մեր հեռուստակայանները ինչ են անում, վերցնում են այդ ֆիլմերը, որոնք նկարել են ասենք ամերիկացները, մյուսները, վերցնում են եւ թարգմանում են, եւ ճիշտ այնպես ինչպես դա կա, ներկայացնում են մեր ժողովրդին, երբ այսա չհասկացա ես։ Այսինքն այս բոլոր տարապանքը պարապտեղն է, ինչ է, մարդիկ, հասկանում ես, սա Հայաստանում պիտի սա կարգավորվի։ Եվ ինչ վերաբերում է դարձյալ, ես դանդրադառնում եմ այդ պատմությանը, այդ գրքի պրեզենտացիային ակադեմիայում, այդ նույն իտալացիները, երբ որ գնում են Թուրքիա պեղումներ անելու, այսպես ասենք հիմակվա Թուրքիան, Արևմտյան Հայաստան պեղումներ անելու, այնտեղ թուրքերը պայմանագիր են տալիս ստորագրելու, բոլորին անխտիր, որևէ գիտնական, եթե ոտք է դնում Թուրքիայի տարածքում պեղումներ անելու կամ հնագիտական որևէ բան, պիտի պայմանագիր ստորագրի, եւ պայմանագրի մեջ ասում է, որ հայ անունը պիտի չտրվի, սա պայման է, եթե ֆիլմ պիտի նկարեք, հայ անունը պիտի չտրվի, սա փաստ է, սա իրողություն է, ձերներ, ուրեմն դες մարդիկ քաղաքականություն են վարում, որպեսզի քողարկեն այնտեղ ճշմարտությունը, այն մյուսները ենթարկվում են դրան խոնարհաբար, եւ երբեք Հայաստան անունը չես լսի ոչ մի այդ հաղորդումներում, եթե մեկն ու մեկը լսել է, թող ինձ ասի, բոլոր այդ ֆիլմերում բազմաթիվ են արևմտահայկի ամբողջ Անատոլիա կոչվածի եւ այլնի վերաբերյալ, մի անգամ Հայաստան անուն չի հիշվում այնտեղ, որովհետեւ իսկ մեր բաները, մեր անունը ինչ դնեմ, մեր ինչերը, հասկանում ես, երբ որ գալիս են Հայաստան, որովհետեւ կարող են մի երկու կոպեկ տալ, հասկացար, այսպես կարող են մի խոսքով։ Ես իրենց հետ կանեմ հաղորդում, հենց նրանց հետ, ովքեր որ սրան գնացել են, եւ մի հատ դեմ-դեմի նստենք, խոսենք, տեսնենք ախպարես ինչ պատմություն է։ Ինչքան ժամանակ ունենք, Մկրտիշ ջան։ 4 րոպե։ Դե 4 րոպե ժամանակ մնաց քեզ, Անժելա, արի ինչ որ ասելիք ունես, ասա մեր ազգակիցներին, եւ սրանով եզրափակենք այսօր մեր զրույցը։ Ուրեմն մի փոքր խոսենք նաեւ, թե ինչ պատճառ հանդիսացավ հայկական լեռնաշխարհից հայկական ցեղերի հեռացման, որը կարծում եմ սկիզբ է առել շատ հազարամյակներ առաջ, դեռևս տեսեք շումերները 4-րդ հազարամյակում արդեն ստորին միջակետքում էին, դրանից հետո իրանական ցեղերը հաստատվեցին Իրանում, այսօրվա Իրանը, Փարսերը իջան Իրան, ինչո՞, պարոն Հովիկ Ներսիսյանը, ես պիտի անպայման եկեք մեր տղաներին հավաքեցի մեզ մոտ, եւ պարոն Ներսիսյանի հետ կասետները դրեցի, որ նայեն, շատ է տարքիր է, մի օր եկեք մի քանի հոգովի հավաքեք, եկեք ես ձեզ բանանամ։ Ուրեմն գաղթը շարունակվում էր, կարծես թե հասան Հնդկաստան, հասան Կիլիկիա, Փոքր Ասիա, Հունաստան, Բալկաններ, այնուհետև Եվրոպա, հասան Ռուսաստան, տարածվեցին Ղրիմ, նորից Եվրոպա մտան մի ուրիշ ճանապարհով, ինչն էր պատճառը, ինչու այսպես եղավ։ Ուսումնասիրողները հիմնականում նշում են որպես սրա պատճառ բնակչության աճը, որ բնակչությունը շատ արագ աճում էր, բազմանում էր, իսկ Հայաստանը լեռնային երկիր էր, եւ հացահատիկով չէր կարող ապահովել
իր բնակչությանը աճող։ Պեղումները նույնպես ցույց են տալիս, որ երրորդ, երկրորդ հազարամյակներում մեր թվայկությունից առաջ Հայաստանի բնակավայրերը, քաղաքները, գյուղերը իրար շատ մոտ են, այսինքն բնակչությունը խիտ էր, այնքան խիտ, որ կարիք էր զգացվում փաստորեն տարածվելու։ Դրան օգնեց նաև ձին, ինչպես ասացի, մարտակարգը, սայլերը, կային ծածկասայլեր, որոնք թույլ են տալիս շատ հեռավոր ճանապարհներ գնալ։ Առանց մեր խոնարհ Էշինը, նա միշտ նորան է։ Նաև Էշերը, որոնց օգնությամբ նույնպես մեր հայրենակիցները հեռանում էին։ Դրան օգնեց նաև մեր մշակույթը շատ բարձր, երկաթի հատկապես։ Իմաստությունը, լույսը, որ տրված էր, գիտես ինչ, Անժելա, ես էլ տեսակետ ունեմ սրա մասին, ինձ թվում է, որ դա աստվածային առաջին առաքելությունն էր տրված հայերին։ Միգուցե նաև այդպես տարածվել աշխարհում եւ տարածել լույսը։ Այո, շատ հնարավոր։ Սա առաջին առաքելությունն էր, երկրորդը թերևս եղավ։ Առաջին կողմից մեզ տրված ինչ որ միսիա պիտի կատարենք։ Բա միշտ առաջ ասում ես դու։ Ես ուզում եմ սա ասել, հետո նաև նա ասել, բայց եկեք նյութականը եւ ոգեղենը երկուսն էլ պահպանենք։ Նախ նյութականը, առանց մշակույթի եւ բարձր զարգացման չես կարող տարածվել։ Մարդկությունը գիտես ինչու շեղվեց իր ընթացքից։ Ես սկսվեց այն օրից, որ մի շուշանվորդի որոշեց բաժանել մատերիալիզմ, իդեալիզմ հասկացողությունների իրարից, մատերիան բաժանել իդեայից և հետ անիցեց մարդկության։ Պետք չի բաժանել դրանք, թող գնա միասին։ Առաջին առաքելությունը տարածվել աշխարհում եւ լույս տարածել եւ իդեպ որտեղ որ գնացին հայերը եւ դա նրանց հաջողվեց։ Նրանց աստվածների տեղ էին դնում, մինչեւ ամերիկաները եւ այլն եւ այլն։ Այո, շատ բարի, սիրելիներ, շատ հետաքրքիր է Անժելայի հետ զրուցելը, հետաքրքիր զրուցակիցը։ Շնորհակալություն հայտնենք Անժելա Տերյանին իր շատ հետաքրքիր բովանդակալից զրույցի համար, այս գրքի համար, որը ես հուսով եմ ձեռք կբերեք, զանգահարեք իրեն, ճանապարհները տեսեք ինչպիսին են։ Աստված հետ ջանս, լավ, հրաշալի գործ ես անում եւ ես հուսով եմ, որ ընդհակառակը չես ընդհատիկ շարունակես։ Անպայման։ Եվ կարծում եմ կարևոր է, որ դու նաեւ դասավանդես համալսարանում, տես որ այդ հարցը լուծվի։ Նոր երիտասարդ ծերունդ է պետք, այո։ Որտեղ ամբողջ հույսը նրանք են։ Այո։ Սիրելիներ, իսկ ձեզ ասեմ ամենայն բարիք, կհանդիպենք հաջորդ շաբաթ Աստված բոլորիս հետ։